Ալո, համա, ասա պայծարակ. Սարա, հայրդ քեզ ա փնտրում։ Ոչինչ, թող փնտրի, ես ոչ կորած եմ, ոչ էլ փախած եմ։ Լսի, հորդ հետ կարող ալեզ ու գտնես, բայց աղբորիցը թերում մնա, լսում ես ինձ։ Մամ ջան, ես իրենից չեմ վախենում, հետո կխոսենք, հա։ Գոհես։ Ինչից։ Դե որ քո ներկայությամբ խոսեցի։ Հետո՞ւ ի՞նչ ես վախենում։ Հայրս ինձ ա փնտրում։ Եղբայրս էլ, երևի հորս ատրճանակը ձեռքին է ինձ փնտրում։ Ու հիմա հարց ա, թե ով առաջին է ինձ կգտնի։ Ուժեղ ընտանիքի եք։ Դավիթ, երբ որ ես քեզ չէի ճանաչում, իմ նպատակը մեկն էր, ուղակի հորս դեմ դուրս գալ։ Բա ի՞նչն ա փոխվել։ Փոխվելը այն, որ քեզ ճանաչելուց հետո ես հասկացա, որ դու… Ի՞նչ։ Որ դու ավելի լավն ես, քան ես պատկերացնում էի։ Քո տեսակը, քո ապրած կյանքը, չգիտեմ, քո արարքները, ու այդ ամեն ինչ է ինձ ստիպում է, որ ես գնալով ավելի եմ ուզում քեզ համար լավություն անել։ Ո՜, շնորհակալ եմ, շատ։ Ես հիմա ամենայն անկեղծությամբ եմ ասում, Դավիթ։ Ինչ որ ես անկեղծությունդ չափից ավել չի։ Ուրեմն ուշադիր ինձ լսի, ես գնում եմ ու հույս ունեմ, որ էլ կարիք չի լինի քո տուն գալու։ Ես կարող եք ես կարոտեմ, Դավիթ։ Մի հատ լրջացի։ Ինչի՞։ Որովհետև զզվանք եմ ապրում, որ քեզ տենց ես պահում։ Էլ չեմ կրկնելու, ինձ հեռու ես պահում քո կեղտոտ խաղերից, ուրիշ թեմա ես ընդվում, իմ անունից հեռու ես մնում, ու ես ընդհանրապես ձեր ընտանիքի հետ չեմ ուզում գործ ունենամ։ 12 տարի առաջ, որ ձեր ազգանունը լսում էի, զզվանք էի ապրում, ես մի վարկյան անգամ չեմ ուզում ձեր ազգանունի հետ կապ ունենամ, ու ժամանակ ծախսեմ, պարզ հասկացար։ Ես թվում ա հասկացար ինձ, էլ բացատրելու կարիք չի լինի։ Հաստորին ամեն ինչ այդքան բարդ է։ Չգիտեմ, Սոն, ինչ որտեղ ինքն էլ ա ճիշտ, որովհետև դուք իսկապես շատ տարբեր եք։ Տարբերն ինչ կապ ունի։ Ես իրան եմ սիրում, ինքը ինձ ա սիրում, ուղղակի ինքը վախենում ա։ Դու չես վախենում։ Չէ, ան, ես չեմ վախենում, ես այնքան համարձակ եմ դարձել, որ Դավիթին կանգնում ասում եմ, որ ես իրան սիրում եմ։ Իմ հետ երբեք սենց բան չեր եղել, ու ես պատրաստ եմ իր հետ ցանկացած դժվարության միջով անցնեմ։ Լավ, իսկ Սուրենը։ Սուրենը ի՞նչ, էլի սկսվեց։ Սոնը տղեն անիմաստ, թե ստեղ ամբողջ օրը ման ա գալիս։
Ոչ հա ես ասում, ոչ չէ ես ասում. Օդից կախված վիճակը։ Լավ, խոստանում եմ կխոսեմ հետը։ Հաստատ։ Հաստատ։ Ուղղակի հիմա չեմ կարող։ Ես հիմա չեմ կարող նենց բարեր գտնել, որ ինքը չնեղանա ինձանից։ Բայց կխոսեմ։ Ու հետո ես երբեք իրան հույս չեմ տվել։ Ես մեղավոր չեմ։ Գիտեմ։ Դավիթ, որտեղ էիր? Քանի ժամ է չկաս։ Պապ ջան, արդեն ասել եմ, անհանգստանալու բան չկա։ Ես չեմ հասկանում, ուր ես անընդհատ գնում գալիս, ինչ որ բան ես ցածում ինձանից։ Ես չեմ ուզում, որ դու անհանգստանաս։ Ուզելով չի։ Պապ ջան, ես երեխա չեմ։ Ո՞նց ես, ինչ կա։ Բան չկա, լավ եմ արդեն։ Ուղղակի քեզ ուզում եմ ասել, որ բժշկին ասա, էլի կարող ես դուրս գրեն։ Իմ ասելով չի, Ռուբ։ Գիտեմ, բայց փորձեք, էլի։ Լավ, լավ, ես կխոսեմ։ Տեսնեմ ինչ ասում բժիշկը։ Բայց եթե անկածացես, որ պիտի մնաս, ուրեմն այդ մասին էլ չեմ խոսում։ Այնքան ժամանակ, մինչև բժիշկը քեզ դուրս գրի։ Ապտես։ Նա ինչ արեցիր։ Հարազնապես բան չէ։ Ես չեմ ուզում, որ դու անհանգստանաս։ Ես ախր ոնց կարամ չանհանգստանեմ, եթե այդ բոլորը տարածում են, ամեն մեկը մյուսից գողանում ու իրա կայքում է դնում։ Լավ, գոնե գտար այդ լրագրողին։ Գտա, ուսով եմ, որ այլ նման բան չի կրկնվի։ Դե հիմա էլ այդ կապ չունի, արդեն բոլորը կարդացել են ու տեղյակ են։ Ռուբ, ես ամեն ինչ կանեմ, որ իրա հունի մեջ են գնի ու էլ նման բաներ չլինի։ Կայքա, մի օր մի հոտված կտպվի, մի օր մի, հետո որ նորը արդեն լինի նոր հոտված, սրա մասին կմոռան շատ արագ։ Հա, մեկ էլ Լևոն ծածան էր եկել, ասեց, որ այսօր էլ կգա։ Դուրս կամ զանգեմ գա։ Եկել է, այստեղ չէ իր։ Հա, գործեր ունեի, Լևոն ջան, դուրս էի եկել։ Հորը չէի ուզում հարցնեմ, ինչ են ասում, երեխու վիճակը նույննա։ Չգիտեմ, նույննա երևի, ես իմ կարգավորվում ակամ։ Հա, մարդու երեխեն, որ հիվանդանոցումա ոնցով ձերքերը կտրեն։ Լևոն, Ռուբենիս հիվանդությունը շատ մեծ հարված էր, ու ես չգիտեմ ինչ անեմ, այլ հակենք էլի թեման, չեմ ուզում դրա մասին խոսեմ։ Դու ասա, ոնց ես, տունը ոնց է, ամեն ինչ նորմալ է, Սոնան դզվեց։ Խոսեցի հետը, բայց արդյունք չկա, բայց հասկացա, ինչից է այդ ամեն ինչը։ Ինչից է։ Հիշում ես, պատմում էի քեզ մի տող մասին, անունը Սուրենա, նրա մատը խառն է հաստատ, այսօր Սոնային տարա համասարան, ենտեղ էր, Սոնային էր սպասում, կանգնեցրեց, ուզեցի մոտենալ, այդ մի երկու բառ խոսեցին ու Սոնան մտավ ներս, մտածեցի Սոնայի հետ կխոսեմ տանը, հետո դրա ականջները կկտրեմ, բայց
Ինչքան հիշում եմ այդ տղաճի։ Եթե Սոնան ուզի, չեմ խառնվի։ Բարզա, իսկ Սոնան ուզում է հետը շփվի։ Հայմարդ, ինչ իմանամ, որ բան չի ասում։ Հան, պապ ջան, ինչ ասես։ Ասես, դեռ ժամանակը չի վտանգավոր, բայց դու տղայի հետ այդ մասին ոչինչ ասես, թե չէ անամբեր հետոր բան ասպասելու։ Հետո հստակ ոչինչ ասեց, միայն ասեց երկու օր, ուրիշ ոչինչ։ Էլ չի ուզում պարկի, դե հիվանդանոցը շատ աճանշում։ Դե եկեք մտնենք նոս, ինչ ենք կանգնել ստեղ։ Ես խոսամ գամ կամ։ Լսում եմ։ Արշակյան, ինչ արեցիր, այդ Սառա Արամյանին գտար։ Հա, գտա ու խոսացի։ Մենակ խոսել ես։ Դու ինձ ինչի տեղ ես դրել։ Հեչ, ոչ մի բանի տեղ էլ չեմ դրել, ուղղակի գիտեմ, որ ձեռքը չի դողա մարդ սպանելուց, այդ դրա համար էլ անհանգստանում եմ։ Սարգսյան, ինչ ես զանգել։ Լավ, քանի որ ես զացեպքեն ես եմ քեզ տվել, չէի ուզենա դրանից անհամբան դուրս գար, ուղղակի ուզում եմ իմանալ, թե դրանք ինչ են ուզում քեզնից։ Ես չգիտեմ ինչ են ուզում։ Պետք է ես հանդիպեմ, խոսեմ հետը, պարզեմ, թե ինչ ա կատարվում։ Ինձ այնքան հետաքրքիր է, ինչ ես ուզում ինձ օգնես։ Դու կապ չունես, դա իմ գործն է, բոլոր կասկածելի ու մութ պատմությունները փորփրել և արդարությունը ջրերես հանելը։ Դու մի խառնվի, ու այդ քո գործը չի։ Լավ, հետո կխոսենք։ Դավիթ, ամեն ինչ կարգին է։ Հա, պապ, ամեն ինչ կարգին է։ Մի տեսակ ես։ Դավիթ, երբ որ ես քեզ չէի ճանաչում, իմ նպատակը մեկն էր, ուղակի հորս դեմ դուրս գալ։ Բա ինչն է փոխվել։ Փոխվելը այն, որ քեզ ճանաչելուց հետո ես հասկացա, որ դու… Ինչ։ Որ դու ավելի լավն ես, քան ես պատկերացնում էի։ Դու ինձ պետք չես, Դավիթ, պետք չես։ Ինչի սա պետք քո նման կործանված մարդ է։ Ինչի եմ անընդհատ քո մասին մտածում։ Միան մնում էր, որ հիմա էլ լաց էի, դա էլ ու վերջ։ Հասոնա ջան։ Ո՞նց ես, պապ, որտեղ ես։
Եկել եմ Ռուբենի մոտ հիվանդանոց։ Սոնա։ Հա, պապ։ Բանա պատահել։ Մտածեցի կարող է համալսարանի մոտ լինես, միասին գնանք տուն։ Ես դասից դուրս ես եկել։ Հա։ Լավ։ Բայց ուզում ես արի մոտս, միասին կգնանք։ Չէ, չեմ ուզում։ Լավ, դու գնա, ես կգամ։ Լավ, ես գնամ։ Ամեն ինչ նորմալ է։ Հա, տուն եմ գնում, դե հիմա քիչ եմ քշում, միայն ցերեկները, բայց քիչ-քիչ մոտենում եմ իմ առաջվա ռեժիմին։ Ամեն ինչ լավ կլինի։ Այմանց ես նազոտ ուզով չեմ, հիվանդ էի, անցավ գնաց։ Քեզ լավն էի։ Հա։ Է, լավ մնաք։ Բարություն, Լևոն ջան։ Ճանապարհ։ Նրանա չէ, որ ես չգամ։ Բայց ինչի՞ չգաս։ Չեմ ուզում, գլուխը սկսեց ցավալ։ Հաստատ բան չի եղել։ Չէ, ուղղակի ինձ վատ զգացի։ Ես չեմ գա իրիկունը։ Լավ, դե կարող անցնի իրիկունը, գնանք։ Կանցնի, բայց… Այսինքն… Լավ, լավ, արի գնանք տուն, պարակի հանգստացի, լավ, արի։ Կիսատ ասելիք կա։ Ասելիքը նոր ասկսվում։ Ես կյանքում հանցագործներին չեմ վստահել, ու եվս մեկ անգամ համոզվեցի, որ ճիշտ եմ արել։ Ինչ է եղել, ինչ ես տենց ասում, առավոտ ամեն ինչ լավ էր։ Ում համար էր լավ, իմ, քո, թե Սառա Արամյանի։ Բան չեմ հասկանում։ Արշակյան, երբ ես քեզ ասեցի, այս հարցը պետք է խաղաղ լուծվի, դա նշանակում էր, որ պետք է խաղաղ լուծվի, ոչ թե… Սառա Արամյանին մի ժամ առաջ գտել են ծեծված իր տան մեջ և անգիտակից վիճակում տեղափոխել են հիվանդանոց։ Ինչ, ո՞նց։ Այհենց տենց, սովորական։ Ես ամեն ինչի համար շատ լուրջ է, նորմալ բացատրի ինչ է կատարվել։ Էլ ինչ պետք է կատարվի, մարդուն տան մեջ ծեծել են, դե լրագրող է, հոտված ներագրում, ոնց լինի ինչ-որ մեկի ցավոտ տեղին կպելա, հը՞։ Իմ մասին գրված հոտված ինչ չի վնասել, այդտեղ մենակ իմ օգտին բաներ է գրված եղել։ Արշակյան, ես քեզ չեմ մեղադրում, առայժմ չեմ մեղադրում։ Սարգսյան, ես զզվում եմ, որ իմ մասին երկու հոգի խոսում են, ուր մնաց գրեմ, ես Սառային վնասելու պատճառ չունեմ, ու ընդհանրապես ես քեզ ինչի եմ ես բացատրությունները տալիս։ Եթե պետք եղավ, այլ կտաս բացատրություն,
բայց նորից եմ կրկնում, առայժմ ես քեզ չեմ մեղադրում։ Որի վանդանոցումա։ Պետքա ճշտեմ շտապօգնությունը ուրատարել։ Ճշտի, հետ քո համար 2 րոպեվա գործա։ Կճշտեմ, բայց չեմ կարծում, որ քո գնալը ճիշտ է։ Լավ, ես ինքս կճշտեմ։ Արշակյան, հիմարություններ չանես։ Ես ո՞նց ես։ Ես չեմ ուզում, որ դու գաս։ Ինչի ես տխուր։ Ես քեզ ասել էի, չէ՞, որ չտխրես։ Մամ, երբ որ դու գալիս ես ու գնում ես, ես ինձ ավելի վատ եմ զգում։ Երբ որ ես պարկում եմ, ուզում եմ քնեմ, մամ, ինձ թվում է իմ բարձից քո հոտն է գալիս։ Մամ, մի գնա, հա։ Մի գնա, ես չեմ ուզում, որ դու գնաս։ Ռուբ, դու ինձ ասել էիր, որ ներել ես ինձ։ Չէ, մամ, չեմ ներել։ Ես այնքան հարցեր ունեմ քեզ տալու, որ չգիտեմ, մամ, ինձ ասա էլի, մամ, ես ինչի եմ հիվանդ։ Մամ, պատասխանի, մամ, ես քնած եմ, չէ հիմա։ Ես հիմա քնած եմ, չէ, մամ, մամ ջան։ Շատ եմ խնդրում, ինձ ասա էլի, ինչ է այս ամեն ինչը սենց, ինչի եմ ես հիվանդ, մամ։ Ռուբ, տղես, ես չեմ ուզում, որ դու ինձանից նեղանաս։ Մամ, ինձ բացատրի, հա, մամ, ինչ ա կատարվում, ես չեմ հասկանում ոչ մի բան։ Մամ, ես, մամ, Դավիթին ինչի չէր իր ասել իմ մասին, մամ, ինչի էր ինձ թաքցրել իրանցից։ Ռուբ, տղես, ես գնացել եմ, որ դու առանց ինձ ավելի լավ ապրես։ Ես ուզում եմ, որ հորդ հետ երջանիկ լինես։ Ես գնացել եմ, որ դու հորդ հետ ապրես։ Մամ, մամ, բայց քո գնալուց հետո ես ինձ ավելի վատ եմ զգում, մամ։ Սպասի, մամ, մի գնա։ Ջան, ուզում եի իմանալ Սառայի վիճակի մասին։ Ձեր աղջիկա վիճակը հիմա լավ է։ Բազմաթիվ կապտուկներ, ուղեղի ցնցում։ Ներքին արյունահոսության կասկած կար, հերկվեց։ Այս պահին լավ է, բայց երկար բուժում է պետք։ Կյանքին վտանգ չի սպառնում։ Հիմա վստահ կարող եմ ասել, որ կյանքին ոչ մի վտանգ չի սպառնում, հանգիստ եղեք։ Բարձր։ Դու քիչ չեք ճանաչում, բայց Դավիթ, Պարզա։ Ես ներկա եմ եղել քո դատերից մեկին։ Ես պիտի Սառային տեսնեմ։ Ինչի՞։ Հերիք չէր ես քանը։ Էլի ես ուզում խնդիրներ ստեղծես աղջիկաս համար։ Չեմ ուզում կոպիտ Երևան, բայց այսքան ժամանակ մենակ ձեր աղջիկն է իմ համար խնդիրներ ստեղծել։ Եթե քո այս պատմությունը չլիներ, Սառան այս վիճակում չէր լինի։ Ես հասկանում եմ, որ ձեր համար շատ ծանր է, բայց իրականությունը լրիվ ուրիշ տեսք ունի։ Եվ ինչ տեսք ունի։ Ես շատ անգամ եմ փորձել ձեր աղջկան հեռու պահել այս նյութից, ու իրան շատ եմ զգուշացել, որ կարա վատ բան լինի, բայց ինչ չլսեց։ Ես չգիտեմ, ես հիմա բոլորին կասկածում եմ, ինչ եղել եղել ա, բայց հիմա դու պետք է հեռու մնաս իմ ընտանիքից։ Եթե մտածում եք, որ ես ամեն ինչը իմ մասին գրված նյութի պատճառով ա, ասեմ, որ այդ նյութը կարար 2 հոգու դուր չգար։ Շատ լավ հասկանում եք ում մասին է խոսքը։ Դու իրավունք չունես մեղադրելու։ Իմ ամուսինը ու տղան հանցագործ չեն ու մարդասպան չեն։ Ճիշտ է, ես եմ հանցագործ, ես եմ մարդասպան։ Ես ձեզ էլ ասելու բան չունեմ։ Ինչքան էլ որ ասեցի,
ուղակի հարգելով ձեր մայրական անհանգստությունն ու ցավը։ Ես պիտի Սառային տեսնեմ։ Եթե անգամ քո մասին գրված այս հոդվածը կապ չունի այս ամեն ինչի հետ, միևնույնն է, գնա, որովհետև դու չես ճանաչում Սառայի հորը։ Սառայի հորը լավ եմ ճանաչում ու սեփական կաշվիս վրա զգացել եմ, թե ինքը ով է ու ինչեր է ընդունակ։ Հայրս ինձ է փնտրում, եղբայրս էլ երևի հորս ատրճանակը ձեռքին է ինձ փնտրում, ու հիմա հարց է, թե ով առաջինը ինձ կգտնի։ Սառան ուզում ա տեսնի քեզ։ Ո՞վ արել։ Չգիտեմ, Դավիթ։ Եթե ձեռքս չցավեր, մի հատ երկար ցուցակը կազմեի հնարավոր թեկնածուներով։ Լավա, չէ՞։ Ուրիշ աղջիկներ իրենց սիրարված տղաների ցուցակն են կազմում, ես էլ ինձ սպանել ցանկացողների։ Դավիթ, միայն ճիշտն ասա, եկել ես, որովհետև անհանգստանում էիր ինձ համար, թե եկել ես համոզվես, որ չեմ մահացել ու կկարողանամ վկայություն տալ, որ դու կապ չունես։ Նենց չի, որ ինչ չեն կասկացում, բայց մարդկային կյանք ավելի կարևոր բանա։ Այն մոռացել է, որ դու կինոյի լավ տղեն ես, ուրիշների մասին մտածող, ինքնազոհողության գնացող։ Ով է արել։ Չգիտեմ, Դավիթ, բայց ես այս պատմությունից մի շատ կարևոր բան հասկացա։ Ինչ։ Որ առանց գլազոկից նայելու չի կարելի դուրը բացել։ Շատ լավ է, որ հումորը տեղն է, բայց ես ավելի լուրջ եմ, քան դու պատկերացնում ես։ Ասում եմ, Դավիթ, ինչ իմանամ ով է արել, դիմակով էր, մենակ, նույնիսկ մի բար չասեց, այսինքն, ինչ պետք ասեր, պատրաստվի, տրամադրվի, հեսա քեզ սպանելու եմ, կամ ինձ ուղարկելա Պողոս Պողոսյանը, որ հանկարծ մարդես լավ չսպանեմ, ոստիկանություն ընկնես, կասես։ Ոնց որ երեխա լինես։ Լրջացի, չես վախենում։ Չէ, Դավիթ, եթե վախենայի, ես ես մասնագիտությունը չէի ընտրի։ Պարզ է, մամա դրսում սպասում է, ես դուրս գամ, էլի կգամ մոտոտ։ Սպասի, Դավիթ, հիմա մի գնա։ Գիտես, Դավիթ, այս գործը, որ ես սկսեցի, իմ նպատակը մեկն էր, ուղղակի հորս հանդեպ վրեժ խնդրությունը, բայց հետո ամեն ինչ փոխվեց, իմ վրեժը անցավ երկրորդ պլան, ու ինձ համար հիմա ավելի կարևոր է դարձել քեզ իսկապես օգնելը։ Լավ, լավացի, հետո կգամ կխոսենք։ Չէ, Դավիթ, ուզում եմ, որ դու ինձ հիմա լսես։ Հավատա, ես ընդհանրապես չեմ մտածել ոչ քեզ վնասել, ոչ էլ ինչ-որ մեկին։ Դավիթ, ինձ համար քո կարծիքը շատ կարևոր է։ Հա, ես թքած ունեմ աշխարհի մարդկանց կարծիքների վրա, բայց քո կարծիքը
ինձ համար միևնույնը չի, Դավիթ։ Ու երբ որ ես ընկած էի գետնին, ոչ մի բան էլ չէի զգում, նույնիսկ ցավ չէի զգում։ Մտածում էի, որ այսքան բան չեմ կարողանա հետո քեզ ասել։ Դավիթ, դու շատ կարևոր ես դարձել ինձ համար։ Սառա բժիշկը ասել է, որ քեզ հանգիստ է պետք։ Ու այցելուները այսքան երկար չպետք է մնան։ Մամ, ես հանգիստ եմ, ու ինձ ոչ ոք չի խանգարում։ Գնամ, հետո կգամ խոսակ։ Սառա, ինչ ես աչքերդ ոլորում վրաս։ Քեզ հանգստանալ է պետք, կազդուրվել է պետք։ Դե գնա տուն, որ հանգստանամ։ Սառա, այսպես ինձ հետ խոսելու փոխարեն, լավ կլիներ չվստահեիր այդ տղային։ Մամ, ես Դավիթին ավելի շատ եմ վստահում, քան ձեզ։ Շնորհակալ եմ, իմ ես քան արածների դիմաց։ Մամ, ես քեզ չեմ մեղադրում, գիտեմ, դու ինձ օգնել ես, բայց Դավիթը էլի ա գալու։ Եթե քեզ դուր չի գալիս, դու կարող ես չգալ։ Հաստատ ես չեմ նեղանա։ Ինչ կա մտքիդ։ Այսինքն, ոչ մի բան։ Դու այդ տղայի հետ… Մամ, վերջ, ես էլ ոչ մի բան չեմ ասի։ Անգամ էստեղ պարկած, էս տեսքով, դու նույն Սառան ես։ Հա, մամ, եթե ծեծելով հնարավոր լիներ ինձ փոխել, պապան օրը երկու անգամ հաստատ ինձ կծեծեր։ Ինչի ես դու սենց, Սառա, ինչի ես սենց։ Ոնց, մամ, ոնց լինեի, որ ձեզ դուր գայի, տղայիդ նման, հա, որ աղջիկ էր փորձում բռնաբարել, ու հետո սիրահարվեց ու ամուսնացավ, ու իրա պատճառով Դավիթը տուժեց մի ամբողջ կյանք։ Դու չես ասում, բայց դու էլ շատ լավ գիտես, մամ, որ պապան ինչ ուզում է անում է, թքած ունի մարդկանց կյանքերի ու ճակատագրերի վրա։ Ես տենց ծնող չեմ ուզում ունենալ։ Լևոն ջան։ Դավիթ ջան, ես ուր էիր գնացել։ Ստեղ, մոտակայքում պալատներից մեկում էի։ Ինչ է պատահել։ Հեչ միատ ծանոտ աղջիկ կա, մի քիչ լավ չեր զգում իրան։ Աղջիկ, ինչ աղջիկ։ Դե նոր ենք ծանոթացել, մի քիչ առողջական խնդիրներ ուներ, մտատեսնեմ ոնց է։ Ինչ։ Չէ, պարզա, պարզա, երբ ցանկանաս կպատմես։ Բայց պատմելու բան չկա։ Այո, պարզա, չնայած համոտ բան չկա, որ մենակ չես մնալ։ Գիտես, մի բան եմ զարմանում, երբ ես հասցնում ծանոթանալ, չնայած դրանից ժամանակ է պետք, որ ինք իրեն ստացվում է։ Դու խոսում ես, դու պատասխանում։ Սառա ջան, դիմացիր մի փոքր, բալես, միչև վերականգնվեն ուժերդ։ Ես իմ ուժերը անպայման կվերականգնեմ, մամ, ուրավ կլինի, որ իմ թշնամիները ամուր բռնվեն, որովհետև իրանց հեչ լավ օրեր չեն սպասվում։ Քեզ ոչ մի բան դաս չի լինում։ Հա, մամ, ես հիմա ավելի կատաղած եմ, սրանով ինձ միայն ավելի ուժեղացրեցին։ Գիտես չէ, ասում են, այն ինչը չի սպանում, ավելի ուժեղա դարձնում։ Սառա, դու վախեցնում ես ինձ։ Ինչ ես ուզում ինքդ քեզանից։ Դու չես հասկանում, որ հրաշքով պրծար։ Ուհ, գիտեմ, մամ, սուղակի չեմ կարողանում հասկանամ, չեմ կարողանում պատկերացնեմ,
որ սա ինձ է տարել են այն մարդիկ, ում դա իրոք պետք էր։ Հասկանում ես, մամ, ուղիղիս մեջ չի տեղավորվում, չեմ կարողանում այդ անունները տամ։ Ես չեմ հավատում, որ իրանք խառնեն ես պատմության մեջ։ Սուրբ չեն, բայց հրեշել չեն, Սառա։ Չգիտեմ, մամ, չգիտեմ։ Կար Լևոն ջան, բան չի ուշացար։ Հիվանդանոց էի գնացել, Դավիթի մոտ, Սոլանուրը։ Տան նադասը անում։ Վայ, պապեկար։ Էրի, դասերով։ Դե բան չանեմ։ Սորի, որ լավ լինի, թե չէ մոռացել էիր գրքերդ, ես իմ ինչով ա գլուխդ լցված։ Բա ասում էի շուտ եմ գալու, ինչի ուշեկար։ Դավիթի մոտ էի գնացել, հիվանդանոց, հիմա խեշտղին երկու մասի ա կիսվել, ինքան կուզեի ինչ-որ մի բանով օգնել, բայց աստված վկա չգիտեմ ինչով։ Ինչ ա եղել, որ երկու մասի ա կիսվել, հայրն ա վատ։ Չէ, այդ հիվանդանոցում Դավիթին ծանոթ աղջիկ ա պարկած, ինձ այդ ուզում էր թաքցնել, բայց ես ո երեք չեմ ծվել։ Ինչի, ով էր, ինչ աղջիկ էր։ Երևի ընկերույնը, ես իմ ինձ ասեց նոր են ծանոթացել, բայց կուզենայի, որ ինչ-որ մի բան ստացվի, շատ պրոբլեմներ ունի, եթե կողքը լավ աղջիկ լինի, հեշտ կլինի։ Իսկ ինչ էր եղել այդ աղջկան։ Չգիտեմ, չասեց, մեկ մի սենյակ էր վազում, մեկ մյուս, անհանգստացած էր։ Լավ, հերիքա զերուցեք, եկեք հաց ուտենք։ Ես չեմ ուտում, գնում եմ մի սենյակ։ Էլի սկսվեց։ Բայց այսօր լավ էր, ես էլ արդեն ուրախացա։ Չէ, սաղջկը հետ ինչ-որ բան կատարվում է։